Այսօր Լուգանսկի զորքեր են լայնել են հարձակման գոտին եւ գործողության սկզբից առաջ են շարժվել մինչեւ 46 կիլոմետր խորություն գravelos chassis-ը եւ Մուրատովը ու բնակավայրերը Тонецкий ժողովրդական հանրապետության զորքերի խմբավորումը առաջնանարով Պետրովսկոյեի ուղությամբ առաջանցել եւս 10 կիլոմետր եւ գրավել Ստարոգնատովկա, Օկտեմբերսկայա եւ Պավլոպոլ բնակավայրերը։ Փետրվարի 25-ի երեկոյան զմեյնի կղզու ձենքերը կամովին վայր դրած Ուկրաինացի 82 զինծառայողների տարհանման ժամանակ Ուկրաինայի ռազմածովային ուժերի 16 նավ, օկտագորցելով հերթային մարտավարությունը, փորձել է գրողել Սեվսովյան նավատորմի նավերը։ Ընգծվում է, որ հարձակվողական ուկրաինական նավ Հարցակման նպատակն առաջին հերթին զենքերը վայրդրած ուկրաինացի զինծառայողների նկատմամբ հաշվեհարդարներ եւ ռուսական բանակին գերիներին ոչնչացնելու մեհադրանքներ ուղղելը։ Ցովային ճակատամարտի արձնքում ոչնչացվել է ուկրաինայի ռազմածովային ուժերի 6 նավ, Զմեյնի-ի Կղզու 22 ուկրաինացի զինծառայողներից ոչ ոք չի դուժել։ Ես ուզում եմ հատուկ ուշադրություն հրավիրել. Ուկրաինական նավերի հարձակման ժամանակ ժաման ժաման Միացյալ Նահանգների ռազմավարական Global Hawk եւ Reaper անօթաչու թռչող սարքերը partecipare են տարածքը։ Շատ հավանական է, որ հենց ամերիկյան անօթաչու թռչող սարքերն են ուղորթել ուկրաինական նավերը ռուսաստանի Սեվцоվյան նավատորմի նավերի ուղությամբ։